Lavaguin pahpagak, bnakan, hamegh yev matcheli gnerov pahpagakը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում. Պահանջեք հայկական պահպաղակ, Tamara պահպաղակ. Ողջույն հայրենակիցներ, մենք կրկին Նոյան Տապանի նախաձեռնությամբ հանդիպում ենք իրար հետ. Ինչպես հիշում եք, մենք ոչ հեռավոր անցյալում ունեցանք հաղորդաշար, նվիրված բացարձակ ժողովրդավարության գաղափարին. Այսօրվանից նոր հաղորդաշար է սկսում, ինքնորոշում խորագրով. Ամեն մարդ հասկանում է, որ ինքնորոշումը անմիջականորեն կապված է ժողովրդավարության, նաև բացարձակ ժողովրդավարության հետ, բայց այս անգամ մենք ոչ այնքան բացարձակ ժողովրդավարության մայր գաղափարին ենք անդրադառնալու, այլ ընդհանրապես ինքնորոշում շատ կարևոր հասկացությանը։ Միայն մեկ բան ասեմ. Մարդկային բոլոր իրավունքների հիմքում ընկած է ինքնորոշման իրավունքը, որովհետև առանց ինքնորոշման իրավունքի ապրող մարդը, դե ապրելու իրավունքը իրենից կախված չէ, իր կամքով չի որոշում մարդը ապրել, բայց ապրելու արդեն այդ իրավունքով ապահովված մարդու մնացյալ բոլոր իրավունքները դառնում են անիմաստ։ Սա արժե, որ ամեն ոք գիտենա և թերևս հասկանա, թե ինչու սրանից դեռևս 36 տարի առաջ, երբ ամբողջ սովետական միության տարածքում դեռևս չկար ոչ մի քաղաքական մանավանդ այլ ընտրանքային կազմակերպություն, Հայաստանում ստեղծված գլխավոր կազմակերպությունը իր անվան մեջ գրեց ինքնորոշում եզրը։ Ինքնորոշման մասին խոսելիս մենք չենք կարող չանդրադառնալ այսօր շատ կարևոր և ոչ այնքան կարևոր խնդիրների նկատմամբ դրսևորվող վերաբերմունքներին, չենք կարող չանդրադառնալ ճգնաժամային իրավիճակը ծնած գիրողություններին, բայց մեր հաղորդաշարը կառուցված է լինելու հետևյալ կերպ։ Նախ և առաջ որոշ մեկնաբանություններ տեսական բնույթի, որոնք կօգնեն առնչվելու իմ և իմ միջոցով իմ ընկերների ունեցած փորձառության հետ։ Այդ տեսականը իհարկե հնարավորին չափ պետք է զուգորդվի գիտականի հետ։ Այնուհետև պատմական ինքնորոշում երևույթի պատմական դրսևորումները միջազգային հարաբերություններում և հայ ժողովրդի կյանքում, զուգահեռաբար նաև կխոսվի Հայաստանում ինքնորոշման գաղափարի արմատավորման, նրա խորացման, ի վերջո ժողովրդավարության հետ նրա կապերի մասին, և մեր հաղորդաշարի բոլոր հաղորդումներում մենք խոսենք նաև առարկայական, քաղաքական, ինչպես ասում են այսօրեական խնդիրների, որոնք նույնպես առանց ինքնորոշման գաղափարի զուգորդման դժվար է ճիշտ գնահատականներ տալ։ Այսպիսով ես շնորհակալություն եմ հայտնում Նոյան Տապան ընկերությանը և հույս հայտնում, որ մեր այս հանդիպումները կնպաստեն մեր քաղաքական գրագիտության աճին ընդհանուր։ Մանավանդ ձեզ միջոցով ինձ փոխանցված հարցերը կօգնեն նաև ինձ նոր տեսանկյունով նայելու որոշ խնդիրների և թերևս խորացնելու իմ պատկերացումները։ Նախապես շնորհակալություն եմ հայտնում բոլոր նրանց, ովքեր հասկանում են ինքնորոշման գաղափարի կարևորությունը, ինքնորոշման ինքնորոշում երևույթի կարևորությունը, և
ոչ միայն կուն կնդրեն, այլև կարևոր մասերը, գոնե կարևոր մասերը կփոխանցեն մեր հայրենակիցներին։ Ինքնորոշում։ Եթե խորանում ես բառի մեջ, իսկ այդ բառը բոլոր լեզուներով մոտավորապես նույնն է թարգմանվում, self-determination, ռուսերենում самоопределение, այս երևույթը կարծես թե ասպարեզ է իջել ազգերի իրավունքների մասին խոսակցությունների, նպատակների, հարցադրումների հետ կապված։ Եվ ինքնորոշումը հայ իրականության մեջ առաջին անգամ ազգային ինքնորոշում միավորմամբ չէ, որ հնչեցվել է։ Խոսքս միայն գիտական տեսական ուսումնասիրությունների մասին չէ, այլ նրա այդ գաղափարի առարկայական կիրառման։ Բոլշևիկյան հեղափոխությունից առաջ, երբ Արևմտյան Հայաստանում արդեն մեծ ողբերգությունը, ցեղասպանությունը իրականություն էր դարձած, նոր իշխանության եկող բոլշևիկները խոսեցին Հայաստանի ինքնորոշման իրավունքի մասին։ Եվ երևի հիշում եք, որ Վահան Տերյանին առաջարկվեց կամ հանձնարարվեց, կամ Վահան Տերյանը ինքը այդպիսի նախաձեռնությամբ հանդես եկավ գրելու այն նախագիծը, որը կոչվում էր դեկրետ Արևմտյան Հայաստանի մասին, և նրանում հիմնականում արտարծվում էր հայության ինքնորոշման իրավունքը։ Պիտի իհարկե ընդունենք, որ սպանված մարդիկ ինքնորոշվել չեն կարող, և գուցե դրա հետ էր կապված այն իրողությունը, որ այդ գաղափարը կյանքի չկոչվեց։ Բայց հայ իրականության մեջ առաջին անգամ այդպես ընդգրկուն և հնչուն կերպով ինքնորոշման գաղափարը արտահայտվել է այդ ժամանակներում։ Սակայն ընդհանուր առմամբ համամարտկային ընկալումով մենք պիտի նկատենք, որ ազգերի ինքնորոշման իրավունքի մասին չէր կարող խոսվել մինչև այն պահը, երբ ազգերի իրավունքները անմիջականորեն չկապվեցին մարդկանց իրավունքների հետ։ Հետևաբար այստեղ էլ պիտի ընդգծենք, որ ֆրանսիական հեղափոխությունը, նրա արժեհամակարգային նորամուծությունները բավական մեծ դեր կատարեցին։ Ես ուզում եմ նախ անդրադառնալ ինքնորոշում հասկացությանը որպես անհատի ինքնորոշման իրավունքի հարց, որովհետև երբ մարդու իրավունքների մասին խոսում ես, իսկ ֆրանսիական հեղափոխության հռչակագրի կարևորագույն հատվածում մի այսպիսի ձևակերպում կա. բոլոր քաղաքական միավորումների հիմնական նպատակը մարդու իրավունքների կայացումն է։ Ճիշտ հասկանալու համար երևույթը մենք պիտի միանգամից խոսենք շատ հաճախ բավարար կրթություն չունեցող մարդկանց և գրագետ մարդկանց միջև ծագող վիճաբանությանը, երբ նրանք խոսում են այն բանի մասին, թե ինչն է կարևոր՝ ազգի իրավունքը, թե մարդու իրավունքը։ Այստեղ երբ ես այդպես մի փոքր ոչ նրբանկատ արտահայտվեցի, պատճառն այն է, որ միշտ պիտի համադրես, կարող է լինել ազգը առանց մարդու, իհարկե ոչ, մարդը կարող է լինել առանց ազգի, իհարկե այո։ Հետևաբար, երբ մենք խոսում ենք երկու տարբեր իրարամերժ թվացող երևույթների մասին, նախ և առաջ ճիշտ կլինի ճշտել, թե որն է նրանցից կարևորը։ Եվ գիտեք, կյանքի թելադրանքը չէ միայն, այլ նաև պարզ գրագիտությունը, որ քաղաքակիրթ աշխարհին այսօր պարտադրում է մարդու իրավունքները վեր դասել մնացյալ բոլոր իրավունքներից՝ ազգերի, համայնքների, ժողովուրդների, մարդու իրավունքն է համարվում ելակետային, որովհետև ազգերը, ժողովուրդները, պետությունները, համայնքները, այդ ամենը կան, եթե կա մարդը, չլինի մարդը, այդ ամենը չեն լինի։ Նույնիսկ որպես միջանկյալ միավոր կարելի է վերցնել քաղաքացին թե պետությունը, որովհետև քաղաքացի կա այն հավաքականության մեջ, այն հանրության մեջ, որ ունի պետություն, այսինքն միջազգային իրավունքի ենթակա պիտի լինես, որ դու ունենաս քաղաքացի։ Հայաստանը միջազգային իրավունքի ենթակա դառնալով սովետական միության ժամանակներում ունեցավ, գիտեք չէ, սովետական միության ժամանակներում միջազգային իրավունքի ենթակա չէինք, և մենք սովետական միության քաղաքացի էինք։ Երբ Հայաստանը միջազգայինորեն ճանաչվեց որպես միջազգային իրավունքի ենթակա, այսինքն անկախ պետություն, ասպարեզ իշավ այն նաև Հայաստանի քաղաքացի անվանումը։ Որպես կանոն սահմանադրություններում նախ և առաջ խոսում ենք քաղաքացու իրավունքների մասին, բայց երբ խորանում ենք, տեսնում ենք, որ զուգահեռաբար նշվում են նաև մարդու իրավունքները, որովհետև
երբ քաղաքացի եւ մարդ իրար հետ համադրում ենք, քաղաքացին պետք է մարդ լինի։ Մարդը մարդ լինելու համար պարտադիր չէ, պարտավոր չէ լինել քաղաքացի։ Կարող է որևէ պետության քաղաքացի չլինել, բայց լինել մարդ։ Հետևաբար ընդհանուր առմամբ, գիտեք, մարդու իրավունքների հռչակագիրը հենց այդպես էլ կոչվեց։ Դրան զուգահեռ կա նաև միջազգային այլ կարևոր փաստաթղթեր, այլ համաձայնություններ մարդու իրավունքների հետ առնչվող քաղաքացիների եւ մարդկանց վերաբերյալ, եւ երբ որևէ խնդիր խորանում է, բնականաբար նախապատվությունը տրվում է մարդուն։ Ուրեմն ինքնորոշման մասին խոսելիս, ես ինչպես հիշում եք, քիչ առաջ նշեցի, որ ինքնորոշման իրավունքը հիմքերի հիմքն է, որովհետեւ երթը հիմա մի փոքր խորանամ այդ ուղղությամբ, եթե մարդը չունի ինքը որոշում ընդունելու իրավունք, ապա նրա, օրինակ, աշխատելու իրավունքը դառնում է անիմաստ մի բան, սովորելու իրավունքը դառնում է անիմաստ մի բան, առողջ ապրելակերպին հետևելու իրավունքը, այդ ամենը դառնում է անիմաստ։ Հետևաբար ճիշտ են բոլոր նրանք, ովքեր ասում են, որ ինքնորոշման իրավունքը հիմքերի հիմքն է։ Եվ եթե մոտենանք մի փոքր այլ դիրքերից, հավատացյալների համար սա շատ հասկանալի է, աստվածաբանական դիրքերից, ապա պատկերացրեք, ոմանց համար սա ավանդույթ է, որը նույնպես խորհրդանշական իմաստ պիտի պարունակի, իսկ ոմանց համար իրենց հավատի աղբյուր, հավատի աղբյուրից բխող պատմություն։ Երբ Աստված ստեղծեց Ադամը եւ այնտեղ Ադամին, հետո նաեւ Եվային, նրանց նա ոչ մի իրավունք չէր տվել, որովհետեւ ամեն ինչ մատչելի էր, ամեն ինչ բնականոն, ամեն ինչով նրանք ապահովված էին։ Տվել էր միայն մեկ իրավունք, ինքնորոշման իրավունք, երբեմն ասում են ազատ կամք, ազատություն, բայց երբ այդ ամենը իմի ենք բերում, մտածելու կարողականություն, արտահայտվելու կարողականություն, այդ ամենը երբ իմի ես բերում, հանգում ես ինքնորոշմանը, որը նշանակում է նախ մտածել ինչ-որ բանի մասին, հետո որոշում ընդունել եւ հետո այդ որոշումը կյանքի կոչել։ Ինքնորոշումը դա է։ Դե գիտեք, իմ ասածները պետք չէ համարել ավարտուն ձևակերպումներ, ես ընդհանուր գաղափարն եմ մատուցում։ Ուրեմն Ադամը ուներ միայն մեկ իրավունք էր ստացել Աստծուց, ինքնորոշվել, եւ այդ ինքնորոշման իրավունքին զուգահեռ տրված էր նրան ամենակարողին լսելու, տիրոջը լսելու մի հրահանգ, այսինքն չօգտվել այս ծառից, այս ծառի պտուղը չուտել։ Ադամը այնուամենայնիվ իր ինքնորոշման իրավունքը ստացած հանձնարարությունից ավելի կարևոր համարեց, ստացած պատվիրանից, եւ լսելով իր սիրելի Եվայի հորդորը, ճաշակեց պտուղը, այսինքն ինքնորոշվեց։ Հիմա մեր կյանքը այդ նախնական ինքնորոշման դրսևորումն է աստվածաբանական տեսանկյունից։ Ուրեմն տեսականորեն այս մտքին մենք մեր բոլոր հաղորդաշարերում կանդրադառնանք, տեսականորեն ինքնորոշումը դա մարդկային իրավունքների մեջ ամենակարևոր իրավունքն է, եւ կրկնեմ, որոշ դեպքերի համար, երբ մարդիկ ասեն իսկ ապրելու իրավունքը առանց ապրելու կարող է լինել ինքնորոշման իրավունք, իհարկե պիտի համաձայնես, բայց ապրելու իրավունքը մարդու որոշելու բանը չէ, սա այն դեպքն է, երբ իր փոխարեն որոշում են իր ծնողները, որոշում է տիեզերքը, մարդը ասպարեզ է գալիս եւ ապրում է, եւ այդ ապրելու ժամանակ այն փուլից է նրա կատարյալ կյանքը սկսվում, երբ նա սկսում է ինքնորոշվել, նույնիսկ երեխա ժամանակ, երբ ինքը որոշում է ինչ-որ բան ուզել կամ չուզել, այդտեղից մենք համարում ենք, որ երեխան արդեն կայացած է, երեխան ինչ-որ բան է խնդրում, եւ մենք ցգտում ենք, որքան կարելի է շուտ նպաստել երեխայի կայացմանը։ Հետևաբար ինքնորոշման սկզբունքը դա ինքնորոշման իրավունքը, դա նա եւ սկզբունք է, եւ իրավունք, դա ամենակարևոր բանն է, ինչ որ արգա է մարդկային հարաբերություններում, ժողովուրդների եւ ազգերի հարաբերություններում։ Իհարկե չարակամները տարբեր պատճառաբանություններ են գտնում ինքնորոշմանը հակադրվելու համար, ես միայն մի օրինակ բերեմ, սա կարելի ասել տեսական ոլորտից է, միջ խորհրդարանական վեհաժողովներից մեկում, որի մասնակիցն էի մոտ 20 տարի առաջ, փաստաթուղթ էր ընդունվում ազգերի խաղաղ բարիդրացիական հարաբերությունների վերաբերյալ, եւ այնտեղ ամրագրված էր նույնպես ինքնորոշման սկզբունքը։ Երկրներից մեկի, իմ կողմից հարգված, սիրված երկրի ներկայացուցիչը խնդրեց ինքնորոշում բառը հանել,
Ընդեղ իհարկե հակամարտություն առաջացավ եւ այդ ներկայացուցիչը կրկին ամբիոնին մոդենալով ասաց. Ինքնորոշումը նպաստում է տարբեր սեպարատիստների, անջատողականների դրսևորման եւ հանգեցնում նույնիսկ ահաբեկչության. Հետեւաբար, որպեսզի մենք չլինենք ահաբեկչության նպաստողը, եկեք ինքնորոշում ինքնորոշման իրավունք հասկացությունը այս փաստաթղթից հանենք, չշեշտենք եւս մեկ անգամ։ Նրան հակադարձեց մեկ այլ երկրի պատգամավոր, որը մասնավորապես ասաց. Դուք խոսում եք միջազգային իրավունքի սկզբունքներից եւ խոսում եք տարածքային ամբողջականության մասին, ակադրելով դա ինքնորոշմանը, որը կարող է հանգեցնի սեպարատիզմի անջատողականության։ Բայց ձեզ ով է սովորեցրել, որ տարածքների ամբողջականությունը, սահմանների անձեռնմխելությունը, դա միջազգային իրավունքի սկզբունք է։ Դա սկզբունք չէ, դա պայմանավորվածություն է։ Սկզբունքը ազգերի ինքնորոշումն է։ Այնպես որ, որտեղ որ կա հակադրություն, հակասություն սկզբունքի եւ պայմանավորվածության միջեւ, սկզբունքը համարվում է առաջնային։ Ինչ եմ ուզում ասել, որ երբեմն ինքնորոշման գաղափարի դեմ խոսում են նաեւ, թվում է առաջին գոնե առաջին հայացքից, բանիմաց մարդիկ, սակայն դա նրանց համար պետք է լակմուսի թղթի դեր կատարի, հասկանան, որ իրենք ճանապարհից արդեն շեղվում են, որովհետեւ եթե դու ինքնորոշման սկզբունքին եւ ինքնորոշման հասկացությանն ես հակադրվում, դու հակադրվում ես քաղաքակրթության մեծագույն ձեռքբերմանը։ Սրանից ընդամենը 100 տարի առաջ աշխարհում 1-2 տասնյակ պետություն կար, եւ եթե ինքնորոշման սկզբունքին նախապատվություն չտրվեր, այդ 1-2 տասնյակ պետություններն ու կայսրությունները այս դեռևս մինչեւ այսօր կշարունակեին իրենց գործունեությունը հենց նույն կարգավիճակով։ Ինքնորոշման դեմ խոսելը նշանակում է խոսել քաղաքակրթության դեմ։ Եվ իզուր չէ, որ մենք մեր այս հաղորդաշարի անունը ընտրեցինք ինքնորոշում։ Մի անգամից անցնելով արդեն պատմական մասին, ասեմ, որ միշտ չէ, որ մարդ շատ կարևոր վճիռ կայացնելիս հասկանում է այդ հարցի նույնիսկ համաշխարհային մակարդակով կարևորությունը։ Երբեմն նա ճշմարտությամբ առաջնորդվելով, ճիշտ որոնելով, կատարում է քայլ, որը տասնամյակներ անց նույնիսկ ինքը գնահատելիս կամ գնահատական տալիս այդ քայլին, տեսնում է, որ արել է մի բան, որը իր առարկայական, տեղական նշանակության պատկերացումներից շատ ավելի ընդարձակ է։ Եթե իմ պատկերացումները սխալ չեն, իսկ ինձ այդպես նշել են նաև օտարներ, ինքնորոշում անունով եւ ինքնորոշման սկզբունքի հիման վրա ստեղծված քաղաքական առաջին կազմակերպությունն է 1987 թվականին ազգային միացյալ կուսակցությունից այն վերանվանված հայ անկախականների կազմակերպությունը։ Իրականում հաճախ մեզ մեր հակառակորդները կամ բարեկամները չակերտավոր անկախական էին կոչում, փորձելով այստեղ իրենց մասով նսեմացնել ինքնորոշման նշանակությունը, որովհետև ինքնորոշումը, ճիշտ է, անկախության հանգեցնող ամենակարճ ճանապարհն է եւ ամենաբնականոն ճանապարհը, բայց դա նաեւ ժողովրդավարություն է նշանակում։ Իսկ իշխանության համար հիվանդագին վերաբերմունք դրսևորողների համար այն ամեն ինչ կարող է խանգարել իշխանության հասնելու իրենց մարմաջին, մաղձին, դա վտանգավոր է ընկալվում։ Այդպես եղել է, այդպես է եւ այդպես լինելու է ապագայում։ Այդ է պատճառը, որ մենք այդ աստիճանի հետևողական ենք ինքնորոշման վրա խարսխված բացարձակ ժողովրդավարության հարցում։ Հայ անկախականների կազմակերպությունը ստեղծվել է 1966 թվականին նկարիչ Հայկազ Խաչատրյանի կողմից։ Հայկազ Խաչատրյանը արվեստագետ էր, բայց միաժամանակ նա ազգի ցավերով տարապող, ինչպես ինչը հատուկ է իսկապես ազգային արվեստագետներին, ազգի ցավերով տարապող անձ էր։ Եվ նա հասկանում էր, որ հայության արխիվ ծառացած խնդիրներից գլխավորն այն է, որ հայությունը զրկված է միջազգային ատյաններում իր ձայնը բարձրացնելու եւ ներկայանալու հնարավորությունից։ Դրանից ելնելով եւ արձանագրելով այն փաստը, որ մենք չունենք պետականություն, այսօր որոշ անգրագետ թափթփուկներ մեր հանրապետությունը կոչում են երրորդ հանրապետություն, չէ՞։ Դրանք անգրագետ թափթփուկներ են,
Angrăgit am vorbit de sâmbătă drăguțiune ce încarogatel cartal. Mir sâmbătă drăguțiune de tvoră vei mai că. Vor întum. Hayastani han repetiție. Ier pe cei coșfel ier ort han repetiție. Is tap tapuk nelen. Vor vei te să ier ort han repetiție coșelov. Ori n-a canat numen Hayastani parna zaftuma. Այսինքն 1928-ից 20-21 թվականները անկախ միջազգայինորեն ճանաչված Հայաստանի բռնազավթումը իրենք համարում են հանրապետություն։ Որևէ հակառակորդ, ամենացածր մակարդակի, ամենաստոր հակառակորդը այդպեսի վատություն անել չէր կարող հայ ժողովրդին, քան բոլոր նրանք, ովքեր այսօրվա հանրապետությունը կոչում են երրորդ հանրապետություն, օրինականացնելով բոլշևիկյան բռնազավթման շրջանը որպես երկրորդ հանրապետություն։ Ուրեմն Հայկաց Խաչատրյանը, մեր կազմակերպված անկախական շարժման հիմնադիրը, կազմակերպությունը կոչեց ազգային միացյալ կուսակցություն, իր հետ նաև իր գործընկերները Ստեփան Զատիկյան և Շահեն Հարությունյան։ Նրանք այդ երեքով ստեղծեցին մի կառույց, որը հավակնում էր դառնալ համահայկական ազգը միավորող կուսակցություն։ Ընդհանրապես, երբ քաղաքագիտական քաղաքայության տեսանկյունից ես նայում, ես վստահ եմ, ոչ Հայկաց Խաչատրյանը, ոչ Երջանկայի հիշատակ Ստեփան Զատիկյանն ու Շահեն Հարությունյանը, նաև Երջանկայի հիշատակ Հայկաց Խաչատրյանը չեն նեղանա ինձնից, որ ասեմ, որ քաղաքագիտության տեսանկյունից կուսակցություն չի կարելի կոչել ազգային հավաքական նպատակներ հետապնդող կառույցը։ Դա կարող է լինել դաշինք, միավորում։ Կուսակցությունը միջազգայինորեն նշանակում է mass, այսինքն ինչ-որ կողմ ներկայացնող երևույթ։ Այնուամենայնիվ, շեշտելու համար անկախության գաղափարի կարևորությունը, Հայկաց Խաչատրյանը կոչեց ազգային միացյալ կուսակցություն։ 1968 թվականին Հայկաց Խաչատրյանը և իր ընկերները կալանավորվեցին և դատապարտվեցին ազատազրկումների 3-5 տարի։ Ինչն էր պատճառը այդ դատապարտման? Նրանք համարվում էին հակասովետական, որովհետև սովետական միություն կար, իսկ անկախ Հայաստանը իբր թուլացնում էր սովետական միությունը, և նրանք մեղադրվեցին հակասովետական գործունեության մեջ։ Դատարանում մեր այս երյակը երևի պայմանավորված, կամ հաշվի առնելով այն իրողությունը, որ իրենց ցանկալի կազմակերպությունը դեռևս չի ստեղծվել, դատարանում ազդարարեցին, որ ըստ էության կազմակերպություն չկա, որ իրենք միայն գաղափարն են հղացել, մենք որ դրսում էինք, ես երիտասարդական կառույցների ղեկավարն էի այդ ժամանակ 18 տարեկան, 19-20 տարեկանում, երբ իրենց կալանավորեցին, ես արդեն 19 տարեկան էի, մենք մտածեցինք, որ իրենք այդ կերպ փորձում են մեր անվտանգությունը ապահովել, այսինքն նրանց, ովքեր որ կալանավորված չեն։ Գիտեք, ընդհատակի համար նույնիսկ 20 հոգին բավական մեծ թիվ է, իսկ այն ժամանակ ազգային միացյալ կուսակցությունը երևի ուներ երիտասարդական կառույցներն են հաշված մի 30-40 հոգի, մոտավոր թվեր եմ ասում, դա չի կարևորը։ Մենք դատարանում լսեցինք այդ հայտարարությունը, տեղեկացանք, որ մեզ պաշտպանելու համար և հետագա հետապնդումները դադարեցնելու համար ազգային միացյալ կուսակցության հիմնադիրներն ասում են, որ չկա այդպիսի կազմակերպություն, դա պարզապես նախազգուշացում է իշխանություններին, որ եթե շարունակեն հայության իրավունքները ոտնահարել, ապա կստեղծվի այդպիսի կազմակերպություն։ Բայց բնականաբար մենք հասկանում ենք, որ դա խաղ է, այդպես էինք ենթադրում, ու մենք այնուամենայնիվ շատ կարևոր համարելով կազմակերպական գործի կայունությունը, մեր գործունեությունը շարունակեցինք նույն անվան տակ, սակայն հրապարակավ այլևս երբ երկունք թերթահրատարակեցինք ընդամենը 6 ամիս անց, որի նշանաբանն էր Մահկամ Ազատ Հայաստան, իսկ առաջնորդող հոդվածի վերնագիրը անկախությունը որպես կենսական պահանջ, մենք հանդես չեկանք որպես ազգային միացյալ կուսակցություն։ Հիմնական գործանողները բոլորն էլ երթվյալ ԱՄԿ-ականներ էին, ԱՄԿ ազգային միացյալ կուսակցություն։ Բայց մենք մի դեպքում հանդես էին գալիս որպես երկունքականներ, մյուս դեպքում որպես ցասումականներ, ըստ մասնաճյուղերի անունների։ Աղջիկների խումբը պարզապես կոչվում էր ՀԲԸ, բարեգործական անունով, բայց իր կազմում ուներ ԱՄԿ-ականների թև, այսինքն բոլոր աղջիկները չէ, որ տեղակ են, նույնը վերաբերում էր բոլոր անդամներին։ Դե բնականոն այդ հետապնդումների շարքը պիտի մեզ էլ հասներ, և մենք էլ կալանավորվեցինք։
Կալանավորման ընթացքում մենք շարունակելով այն գիծը, որ ազգային միացյալ կուսակցությունը չի ազդարարում իր գոյության մասին, կարողացան գաղտնի պահել։ Ի պատիվ բոլոր նրանց, ովքեր նույնիսկ բան չնկան, բայց հարցակնվեցին, նրանց մեջ էին Ազատ Արշակյանը, Աշոտ Անդրանիկ Մարգարյանը, որևէ մեկից ԿԳԲ-ն չկարողացավ գործել տեղեկություն այն բանի մասին, որ այս մարդիկ, այս երիտասարդները ազգային միացյալ կուսակցության անդամ են։ Այդ երկրորդ ազգային միացյալ կուսակցության երկրորդ դատավարության ժամանակ, կամ եթե Արայիկ Մնացականյանի դատավարությունն էլ հաշվենք, սա կարող է կոչվել երրորդը, մենք համոզվեցինք, որ բավական մեզ համար թուլացնող, կազմակերպությունը թուլացնող երևույթներից մեկն այն է, որ մենք չենք կարողանում հստակ նշել, թե ինչ ճանապարհով պետք է հասնել անկախության։ Այսինքն, երբ մեզ էին դատում, այն ժամանակ ևս դեռևս ձևակերպված չէր, չնայած մենք դատապարտվեցինք մի տարի ուշ, մի տարի հետո, ձևակերպված չէր, թե ինչ ճանապարհով ենք մենք անկախության հասնելու։ Ընկալվեցինք որպես առանձին կազմակերպություն, որ ինչ-որ կապեր է ունեցել Հայկած Խաչատրյանի, Ստեփան Զատիկյանի, Շահեն Հարությունյանի հետ։ Հայկած Խաչատրյանին որպես ազգային միացյալ կուսակցության ղեկավար տվել էին 5 տարի, Ստեփան Զատիկյանին 4, Շահեն Հարությունյանին 3 տարի ազատազրկում։ Այդ ազատազրկումը հեռավոր ռուսաստանյան գաղութներում էինք անցկացնում։ Մեր դատավարության ժամանակ ինձ որպես կազմակերպության ղեկավար տվեցին, դատապարտեցին 4 տարվա ազատազրկման 5 խիստ ռեժիմի պայմաններում, Աշոտ Նավասարդյանին և Հակոբ Հաշիկյանին 2-ական տարիների, իսկ մեր երկու ընկերներին, Ռաֆայել Բարսեղով և Աշոտ Խաչատրյան, դատարանի դահլիճից դատավորը բաց թողեց։ Պատկերացնում եք, դատախազը պահանջում է նրանց դատապարտել 4 տարվա ազատազրկման, բայց դատավորը Խանամիրյան ազգանունով, ցավոք սրտի նրա հարազատների հետ կապս կորցրել, բայց դա մի բացառիկ մարդ էր, իր վրա նույնիսկ վտանգ վերցնելով, այդ դատավարությունից հետո նրան աշխատանքից հեռացնում են, ավելի ճիշտ դարձնում են Գերագույն դատարանի գրադարանապետ։ Նա գնաց այդպիսի քայլի, այսինքն պետական համակարգում աշխատող հայ մարդիկ մեզ համակրում էին։ Իմ մասով, երբ տարիներ անց մենք պատահական հանդիպեցինք, իմ մասով այդ դատավորն ասաց, գիտեք, ձեզ 7 տարվա էր դատախազը պահանջել, ես տվեցի առավելագույնը, ինչ որ կարող է անել պակասեցնելու իմաստով, տվեցի 4 տարի, եթե ավելի պակաս տայի, գործը կվերանային և ձեզ նորից կդատեին ավելի խիստ։ Դրա համար ներող եղեք, որ ուզում եմ ասել, պետական համակարգում աշխատող հայ մարդիկ, հիմա որ շատ տարածված է, չէ, ես ԿԳԲ, այն ԿԳԲ, բայց նույնիսկ ԿԳԲ-ի մեջ կային մարդիկ, հայ մարդիկ։ Եթե չմոռանամ, իմ հետագա հաղորդումներից մեկի ժամանակ ես կպատմեմ, թե ինչպես ԿԳԲ-ի աշխատակիցներն այն աստիճան էին մեզ հետ համագործակցում, որ Մոսկվայից կարգադրվեց Հայաստանի պետական անվտանգության կոմիտեի բանտի բոլոր հայ հսկիչներին փոխարինել Ռուսաստանից և Սովետական Միության այլ վայրերից բերած հսկիչներով։ Ես հպանցիկ հետագայում ավելի մանրամասն կասեմ։ Մեզ դատապարտեցին տարբեր տարիների, ինձ 5 տարի, ընկերներից 2-ական տարի և 2-ին բանտից ազատ արձակեցին, և մենք հայտնվեցինք նույնպես ռուսական ճամբարներում, սովետական, կոմունիստական, ռուսական ճամբարներում։ Բայց այդ ճամբարները միայն ուղիղ աշխատանքային, այսինքն հարկադիր աշխատանքի վայր չէին, այնտեղ մենք շփվում էինք մարդկանց հետ Սովետական Միությունում, քանի որ դա աշխատավորների երկիր էր համարվում, աշխատանքային օրենսդրությունը գործում էր նաև բանտերում, բայց մեզ 5 օրվա փոխարեն աշխատացնում էին 6 օր, և այնտեղ խիստ պայմաններ կար, դու պարտավոր ես աշխատել, չաշխատելու դեպքում քեզ խիստ պատժում էին։ Բայց այդ ամենով հանդերձ մենք հնարավորություն էինք ստանում շփվելու տարբեր ազգերի ներկայացուցիչների հետ, հանդիպելու դասախոսների, գրողների, ազգային գործիչների, լատիշ, լիտվացի, ուկրաինացի, մեծ բանաստեղծների, երևույթների հետ։ Այնպես որ ազատազրկումը կամային հատկություններ ունեցող մարդկանց համար միայն ազատազրկմանը, դիմակայելու վայր չէր, այլ նաև կրթություն ստանալու, գիտելիքները խորացնելու վայր։ Եվ այդ պայմաններում, խորացնելով մեր գիտելիքները, ես, քանի որ մեր հաղորդաշարը վերաբերում է ազգային ինքնորոշման, ես հիմնականում դրա մասին կխոսեմ, բայց երկու կարևորագույն նորամուծություններ կարողացա կատարել, որոնցից մեկը գոնե կարողացա հաստրի համաձայնեցնել Հայկած Խաչատրյանի և Ստեփան Զատիկյանի հետ։ Ինչու եմ ասում
կարողացա կամ հաստրի։ Քաղաքական ճամբարները մի քանիսն էին։ Կոչվում էին պետական հատուկ վտանգավոր հանձագործների համար նախատեսված կալանավայրեր։ Ես գտնվում էի Մորդովիայի Բարաշևո կալանավայրում, Հայկաս Խաչատրյանը և Ստեփան Զադիկյանը նույն Մորդովիայի Լեսնոյ կոչվող ավանում 19-րդ ճամբարում։ Ժամանակի ընթացքում ԿԳԲ-ի աշխատակիցները գալով եզրակացության, որ ես անուղելիների թվում եմ, չնայած 20 տարիս ընդամենը նորեր լրացել, վստահ եմ, որ գիտեին, որ նաև հայրենասիրական երգեր եմ գրում, բավական լուրջ բովանդակությամբ և երաժշտական տեսակետից անկալելի։ Հետո տեսնելով ճամբարում իմ պահվածքը, կապերը ուկրաինացի, օրինակ Լևկոյի և նրա մտերիմների հետ, ռուս դեմոկրատ Քվաչևսկի մյուսների հետ, նշանավոր Գալանցկովը բանտում մահացավ, Միխայիլ Սադո, որը միապետականներից էր Ռուսաստանից, բայց ծագումով ասորի, տեսնելով նրանց հետ իմ սերտ հարաբերությունները և նաև մարտականությունը, և փորձելով մի փոքր տարանջատում առաջացնել իմ և իմ գործընկերների միջև, դրանց մեջ էին Աշիկյան Հակոբն ու Աշոտ Նավասարդյանը, որոշեցին ինձ հեռացնել։ Բայց այս ճամբարից հեռացնելով պետք է մեկ այլ ճամբար տանային, և բարեբախտաբար ես հայտնվեցի Հայկաս Խաչատրյանի և Ստեփան Զատիկյանի հետ նույն ճամբարում։ Դա 1970 թվականն էր։ Մի ակցիայից հետո, գործողությունից հետո, գալանավորներից մեկը հոգեբուժարանից փորձել էր փախչել, և նրանք տեղում գնդակահարել էին զինվորները, շատ լավ իմանալով, որ նա հոգեբուժարանից է փախչում, իսկ հոգեբուժարանից փախչողը նշանակում է հիվանդ է։ Ու մենք դրա դեմ ընդվզելով գործադուլ հացադուլ հայտարարեցինք, դրանից հետո ինձ կարցեր տեղափոխեցին, և ես առաջին անգամ զգացի կարցերի պատժախցի օգտակարությունը, երբ քեզ մեկուսացնում են, և դու մնալով քո խիստ մեկուսացված քո մտքերի հետ, չունենալով ի տարբերություն ասենք ԿԳԲ-ի բանտի գիրք կարդալու հնարավորություն կամ հարցակնություն այլ զբաղմունք, ինչևէ, այդտեղ ես հայտնվեցին իմ կողքի խցում նաև Աշոտ Նավասարդյանն ու Հակոբ Աշիկյանը, ում ես տեղեկացրի նոր տնված գաղափարի մասին, դա այն էր, ինչպես անել, որ ազգային միացյալ կուսակցությունը դառնա անվերջանալի, որովհետև սովետական միության պայմաններում աշխատող բոլոր մարդկանց հիմնական խնդիրն այն էր, որ կազմակերպությունը սկսում էր գործել, և հետո կալանավորում էին ու վերջանում էր գործունեությունը։ Ազգային միացյալ կուսակցությունը այդ իմաստով շնորհիվ այն բանի, որ մենք ԱՄԿ-ի երիտասարդական մասնաճյուղը շարունակեց գործունեությունը, դարձավ առաջին կազմակերպությունը, որը անմիջականորեն կալանք հետապնդումից հետո ունի շարունակություն։ Հետո այդ ոճը մենք փորձեցինք պահպանել։ Ուրեմն մեր հաջորդ հաղորդաշարի ժամանակ ես մանրամասն կպատմեմ, թե ինչպես ծնվեց ազգային ինքնորոշման ճանապարհով Հայաստանի անկախության ճանապարհը, ինչպես ազգային միացյալ կուսակցությունը դարձավ շարունակական կազմակերպություն։ Իսկ այժմ մեր իմ նախնական խոստման համաձայն ուզում եմ մի քանի առարկայական այսօրվա հետ կապված խնդիրների անդրադառնալ։ Մենք բոլորս հասկանում ենք, որ ընդհանուր դժգոհությունը ավելի քան ակնհայտ է, բայց և իրավիճակը փոփոխելու հնարավորությունների հարցում համերաշխության բացակայությունը նույնպես ակնհայտ է, համակարծություն չկա, որովհետև քաղաքական ուժերը հիմնականում համակարծիք են մեկ հարցում. այս իշխանությունները, որ չեն արդարացրել իրենց և մեզ կանգնեցրել ազգային քաղաքական կյանքի տեսակետից, անվտանգության տեսակետից շատ վտանգավոր իրավիճակի առաջ, պետք է փոխվեն։ Սա այս հարցում քաղաքական ուժերի 90%-ը համակարծիք են, բայց այս քաղաքական ուժերը համակարծիք են միայն փոփոխելու գաղափարի շուրջ, իսկ թե ումով փոխարինել, կա մեծ եսակենտրոնություն։ Այսինքն ազգակենտրոնության փոխարեն կա եսակենտրոնություն։ Մարդիկ քաղաքական ուժ են ստեղծել, մի 10-20 հոգու իրար գլխի են հավաքել, առանց այդ հստակ բարձր գաղափարներ ունենալու, կամ ճանապարհ անցած ունենալու, կամ էլ որևէ ներդրում ունեցած լինելու։ Բայց այդ մարդիկ մտածում են, որ այ իրենք կփոխարինեն, լավ կփոխարինեն։ Մինչդեռ մենք բոլորս պետք է հասկանանք, որ այսօր համակարգի խնդիրն է։ Եթե 1918 թվականին մի Արամ Մանուկյանից, Սիլիկյանից, Նժդեհից ինչ-որ բան էր կախված, դա իրավիճակի ինչ-որ բան էր կախված, և այդ ինչ-որ բան կախված լինել, տեսանք, որ չհասցրեց այն մեծագույն ցանկալի ցանկությանը,
ցանկալի երազի իրականացմանը, դա դարձավ ի վերջո մի դրվակ։ Մեր օրերում արդեն, երբ քաղաքակրթական մեծ փորձառություն ունենք, մենք պիտի հասկանանք, որ պետական համակարգն է շատ դեպքերում կանխորոշողը։ Եվ պետական համակարգը, լավ պետական համակարգն այն է, որը ապահովում է քաղաքացիների ինքնորոշումը իրենց ճակատագրին վերաբերող հարցերում։ Տեսեք, այսօրվա գլխավոր ժամանատարն ինչ է ասում, ճակերտավոր իհարկե։ Որտեղ գլխավոր ժամանատարը հանձնվելու համար չի, գլխավոր ժամանատարը պարտության պայմանագիր ստորագրելու համար չի, երկիրը հանձնելու համար չի, գլխավոր ժամանատարը կռվելու և հաղթելու համար է։ Եվ եթե մենք չունենայինք սարդարապատի փորձը, կարելի էր ասել, ինչպես մեր անգրագետների մեծ մասն ասում է, դե ինչ անենք, ինքը ստիպված էր նոյեմբերի 9-ի ապուշությունը ստորագրել, որովհետև ուզում էր փրկել երկիրը։ Այդ աշխարհի որ երկրում են քեզ նսեմացնող համաձայնություն կնքելով ասել հաջողության։ Դրա լավագույն օրինակը, հիշում եք, 39 թվականի Մյունխենյան համաձայնությունն էր, որը բերեց համաշխարհային պատերազմի։ Մեր այս խայտարակ իրավիճակը բերեց ռուս-ուկրաինական պատերազմի։ Մի թերագնահատեք, փորձարկում էին, չարագործները փորձարկում էին Հայաստանում, կարող ենք ուժի միջոցով հարց լուծել։ Հետո երբ դա հայտարարեց Ալիևի շուրթերով, որ կարող ենք ուժի միջոցով հարց լուծել, որ ինքնորոշումը 10-րդական բան է, ինքնորոշման սկզբունքը, ահա, այնտեղ ինչ-որ մարդիկ ասում, դե ուրեմն մենք էլ փորձենք մերն անել, աշխարհը դա բնականոն է համարում։ Այսինքն աշխարհի այն վերաբերմունքը հիմա թանկ է նստում իր վրա, իր հանդուրժողականությունը։ Մինսկի խումբ ստեղծած պետությունները մեկը չհամարձակվեց, այսինքն ոչ թե չհամարձակվեց, համարձակվել կարող էին, մեկը չասաց, Ալիև, ինչ ես դուրս տալիս, որ Արցախի հարցը լուծված է, դու ով ես, որ լուծես այն հարցը, որը միջազգայինորեն ճանաչված է որպես հարցերի հարց։ Ուրեմն այսօր հիմնական խնդիրն այն է, որ օրվա իշխանությունը չունի վերահսկողություն։ Ընդհանրապես պետական համակարգը այսպեսին է, ինքնորոշման գաղափարի ժողովրդավարության կայացման պայմաններում պետական համակարգը այնպեսին պիտի լինի, որ գործ անելու համար ընտրվող կառույցին, գործադիրին ընտրում ես, ասում ես դու պիտի գործով զբաղվես, բայց դու անվերահսկելի չի պիտի լինես, դրա համար մենք ստեղծում ենք ներկայացուցչական մարմին, որը և օրենքներով քեզ պիտի սանձի, և նաև իր վերահսկելու իրավունքով։ Դատարանն էլ ձևավորում ենք, որպեսզի եթե այդ երկու ուժերը հանկարծ օրենքների սահմաններից դուրս գան, դատարանը կարողանա իր գործառույթը իրականացնել։ Ցավոք սրտի, մեր այսօրվա սահմանադրությունը, որի վրա սիրահարված էր Սերժ Սարգսյանը և որի համար խենթանում է Նիկոլ Փաշինյանը, այնպիսին է, որ օրենսդիր մարմինը վերահսկողական որևէ գործառույթ չունի, որովհետև օրենսդիր մարմինը և գործադիրը նույնն են, նույնականացված են, դա արհեստականոր է արել, հատուկ է արել Սերժ Սարգսյանը, որպեսզի պետությունը լինի միահամուռ, ինքը այդպես էր կարծում, և կողքին մի իրավաբան չի կար կարգին, որ ասեր, միահամուռ լինում է ժողովուրդը, իշխանությունը չպետք է լինի միահամուռ, որովհետև իշխանությունը ծառան է, ծառաները պետք է միասնական չլինեն, պիտի առանձին-առանձին ծառայեն, որ հեշտ հսկվեն, բայց պիտի ծառայեն։ Հիմա, եթե մենք խոսում ենք այսօրվա խնդիրների մասին, գլխավոր խնդիրն այն է, որ տեսեք, գործադիրը միահեծան որոշումներ է ընդունում, պարլամենտական մեծամասնությունը միահեծան հավանություն է տալիս այդ որոշումներին, դատական համակարգներ աստիճանաբար դրվեց այս երկուսի ենթակայության տակ։ Այդ պատճառով, երբ մենք խոսում ենք ազգային ինքնորոշման կարևորության մասին, մենք ինչպես սրանից 47 տարի առաջ ազգային միացյալ կուսակցությունը իր գոյության 10-րդ տարում այդպիսի հոդվածաշար էր լույս տեսել, ինչպես այնտեղ էինք նշում սահմանադրության կարևորության մասին, այդպես էլ այսօր մենք շատ կարևոր ենք համարում և բարեբախտաբար զգալի թվով դաշնակիցներ ունենք ինքնորոշման սկզբունքը կյանքի կոչել բացարձակ ժողովրդավարության համակարգով։ Եվ այսօրվա մեր հաղորդում ավարտելուց առաջ ուզում եմ ձեզ տեղեկացնել, ուղիղ մեկ ամիս և երկու շաբաթ անց կլրանա 50 տարին այն պահից, երբ հայ ժողովուրդը, իդեմս ազգային միացյալ կուսակցության 73 թվականի ղեկավարության, որոշեց, որ Հայաստանը պետք է անկախանա ինքնորոշման ճանապարով, առանց որևէ բռնության կիրառման, բայց գերհզոր հոգևոր և մտավոր ուժի գործադրման շնորհիվ, և այդ ինքնորոշման ճանապարհով
անկախանալու արդյունքում է, որ Հայաստանը կարող է դառնալ մշտապես ինքնորոշվող, այսինքն ժողովրդավարական երկիր. Այդ 50-ամյակը աշխարի որևէ երկրում կնշեին մեծագույն պատկառանքով, մեծագույն գնահատանքով, սակայն մի բան կա, որ երևի մարդկայնորեն անհասկանալի է, բայց նաև մարդկայնորեն հասկանալի. Մարդկայնորեն անհասկանալի է, որ մարդիկ պետք է գնահատեն ու պատվեն մեծերին իրենցից առաջ կատարված դրական գործը. Բայց քանի որ մարդկանց մեծ մասը եսակենտրոն փոքրություններ են, նրանք մտածում են, բա որ ես անցյալում ներդրում ունեցած քաղաքական ուժին գնահատեմ, բա ես, չէ՞ որ եթե ես կառույց եմ ստեղծել, ուրեմն անցյալում եղածը վատն է եղել, եթե վատն է եղել, դրա համար էլ ստեղծել եմ, բայց եթե անցյալում ստեղծվածը լավն է եղել, ճիշտ ուղղություն է ցույց տվել եւ մեզ բոլորիս դարձրել նախ անկախական, ապա նաեւ ինքնորոշական վկան սեպտեմբերի 21-ը, ապա ես այնքան էլ լավը չեմ, որ փոխանակ միանամ այդ կառույցին, իմն եմ ստեղծում։ Դե դրանք մարդկային փոքր ճղճին բաներ են որոշ դեպքերում, բայց փաստ է եւ այդ փաստը մենք պետք է արձանագրենք, նկատի ունենանք, հոգեբանորները նախապատրաստվենք, թեկուզ մեր ընտանիքներում նշելու, որովհետեւ շատ քիչ է լինում։ Գիտեք, աշխարհում շատ քիչ է լինում, որ համազգային նշանակության եւ իսկապես հաղթանակ բերած, հաղթանակով ավարտված, նաեւ միջազգային նշանակության դերակատարություն ունեցած քայլը, գործը, այդ որ տարբեր ազգերի ազգային հերոսներ հիմա ճանաչված ժամանակին իրենց ազգային միացյալ կուսակցության անդամ էին հայտարարում, ռուսներ, ուկրաինացիներ, հրեաներ, լատիշներ, լիտվացիներ, մոլդովաններ, նրանք գալիս էին նրանից, որ 1973 թվականի օգոստոսի 11-ին հայերը, ազգային միացյալ կուսակցության ղեկավարությունը որոշել է, որ հանրապետությունները պետք է անկախանան հանրաքվեի ճանապարհով, ինչը ի վերջո ամրագրեց մեր ընդհանրական ուղղությունը։ Ընդհանրապես նրանք, ովքեր այս կամ այն նկատառումով խոսում են ինքնորոշման գաղափարի դեմ, կարծում եմ այսօր իմ այս խոսքը լսելով որոշ ճշտումներ կկատարեն իրենց գնահատականներում, այսինքն հուսով եմ ես, որ ոմանց հոգնեցի, որ մի փոքր խորացնեն իրենց գիտելիքները այս ոլորտում։ Կհանդիպենք մեկ շաբաթ անց, շնորհակալություն ինձ հետևելու համար, շնորհակալություն նաև Նոյանտապան ընկերությանը այս նախաձեռնությունը կյանքի կոչելու համար։ Աստված բոլորիս պահպանի։